Հայաստանի տեղական ինքնակառավարման համակարգը 19 տարեկան է, ինչ խնդիրներ ունեն խոշոր և մանր համայնքները, այս և մի շարք այլ հարցեր։ Ջերմուկում վարչապետի մասնակցությամբ դարձել է քննարկման առարկա։ Գյուղատնտեսական տեխնիկա, սերմեր, բուժանյութեր, այստեղ այն ամենն է, ինչ հարկավոր է գյուղատնտեսական և անասնապահական աշխատանքներն արդյունավետ կազմակերպելու համար։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը ծանոթանում է ներկայացված տեսականուն, նորագույն տեխնոլոգիաների կիրառության հետ կապված ճշտումներ անում։ Դահլիճում արդեն թիմ ղեկավարներն ու համայնքների ներկայացուցիչներն են հավաքվել են տեղական ինքնակառավարման համակարգի 19-ամյակը միասին նշելու և ոլորտի մի շարք խնդիրների լուծումը գտնելու նպատակով։ Հովիկ Աբրահամյանը գյուղական համայնքների 5-րդ համաժողովը սկսում է շնոր հավորանքներով։ Համակարգի կայացման գործում նշանակալի ավանդի համար վարչապետի հուշամեդալ են ստանում մի խումբ երախտավորներ։ Համաժողովի օրակարգում գյուղատնտեսության և զբոսաշրջության բնագավառի խնդիրներն են, Հովիկ Աբրահամյանը թվարկում է այն բոլոր առաջնահերթությունները, որոնք սպասում են իրենց լուծմանը, զուգահեռ մատնանշում այս տարի իրականացվածները։ Հրատապ ծրագրերի շրջանակում Հայաստանի Հանրապետության մարզերին հատկացվել է շուրջ 4.3 միլիարդ դրամ գումար, որը հիմնականում ուղղվել է կրթական օբյեկտների, համայնքային նշանակության ճանապարհների, առողջապահական կազմակերպությունների, բազմաբնակարան շենքերի, տանիքների և այլ օբյեկտների հիմնանորոգմանը։ Համայնքների խոշորացումը տարածքային կառավարման գերակայություններից է, վարչապետը նկատում է համայնքների կայացման համար լուրջ ֆինանսական միջոցներ են հարկավոր։ Այսօրվա մեր ֆինանսական հնարավորությունները այնքան մեծ չէ, որպեսզի մենք համայնքներում ավելի շատ մեծ ծրագրեր իրականացնենք, ավելի շատ մեծ դոտացիաներ տրամադրենք, բայց որ կա ծրագրեր իրականացում են բազմաբնույթ, դա իհարկե ակնհայտ է և արդար չէին նրանք, ովքեր որ փորձեն, դա հետք է։ Հայաստանի տեղական ինքնակառավարման մարմինների կայացման գործում մեծ է եղել հատկապես միջազգային կառույցների դերը, աջակիցներն այսօր ամփոփում են իրականացված աշխատանքի արդյունքները։ Հայաստանը յուրահատուկ երկիր է, այստեղ թիմ համակարգը հիմնված է քաղաքացիական հասարակության վրա։ Ձեր երկիրն ունի մասնատված թիմ համակարգ թույլ ու ուժեղ գյուղերով, որոնք տևական ժամանակ եղել են մեր ուսումնասիրման առարկան։ Վարչական և ֆինանսական ապակենտրոնացման արդյունքում համայնքները ավելի ու մոտ կկատարեն նոր լիազորությունները։ Հայաստանի համար ճոխություն է 915 համայնք ունենալը, խոշորացումն ըստ վարչապետի թույլ կտալու ցել ստեղծված խնդիրները, Հովիկ Աբրահամյանը հորդորում է այս գործում զգուշավորություն ցուցաբերել և կողմերի համար արդյունավետ որոշում կայացնել։ Արմինե Քոչարյան, Էդգար Սարուխանյան, Ազդարար, Ջերմուկ։